Главное в этой войне это Эрдоган, это его война. Ադրբեջանի ռեսուրսներն օգտագործելով ու սեփական սպառազինությունը գործածելով Թուրքիան ըստ արևելագետ Սեմյոն Բաղդասարովի Ղարաբաղյան հակամարտության գոտում իր կոմբինացիան է խաղարկում եւ արդեն երկրորդ անգամ հրադադարի վերաբերյալ ձեռք բերված պայմանավորվածությունը օդում կախված է մնում, քանի որ Էրդողանն իր ուզածին դեռ չի ասել։ Он вот сейчас предлагает Путину, а давайте. Նա ու Ալիևն այժմ Պուտինին առաջարկում են, որ Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի բանակցություններում ներգրավի նաեւ Թուրքիան, կամ որ գործեն ինչպես Սիրիայում Ռուսաստանը Հայաստանի կողմից գործի, Թուրքիան Ադրբեջանի։ Այսինքն Էրդողանը փորձում է ազդեցությունն ընդլայնել, այստեղից էլ բխում է իրավիճակի ողջ բարդությունը։ Ադրբեջանում իսլամիստ ահաբեկիչների տեղակայելով արևելագետի համոզմամբ Թուրքիան փորձում է անկայունություն ստեղծել հենց Ռուսաստանի հարավում, մանավանդ որ Վոլգոգրադ եւ Գրոզնի քաղաքներում վերջին օրերին ահաբեկչական խմբավորումների են ուժայինները վնասազերծել։ Реакция России пока слабая. Ռուսաստանի արձագանքը դեռ թույլ է, Կասպից ծովում վարժանքներ են մեկնարկել եւ չեմ կարծում, որ պատահական։ Դրանք ճնշելու նպատակ ունեն, կստացվի թե ոչ դեռ հարց է։ Երկրորդ արձագանքն այն էր, որ ռուսական ավիացիան Իդլիբում ռմբակոծել է ճամբարները, որտեղ հավաքագրվում են ահաբեկիչներն ու հարավային Կովկաս ուղարկվում։ Զարմանում եմ, թե ինչու Թուրքիայի եւ Ադրբեջանի դեսպանները Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարություն չեն կանչվել բացատրություններ տալու, հատկապես որ արտաքին հետախուզական ծառայության ղեկավարը հայտարարություն արեց։ Լավրովը խոսեց Թուրքիայի պաշտպանության նախարարի հետ, Պուտինն էլ խոսեց այդ մասին։ Ռուսաստանն ավելի ակտիվ պետք է գործի։ Ադրբեջանի ղեկավարությունը տարածքային ինչ-որ ձեռքբերումների մասին է հայտարարում, որովհետև երբ զոհերի իրական քանակը պարզ դառնա, դժգոհություն կառաջանա ադրբեջանական հասարակության շրջանում։ Ոստի հսկայական կորուստները հիմնավորելու կարիք է լինելու, ասում է Բաղդասարովն ու նկատում, որքան էլ զարմանալի թվա Լեռնային Ղարաբաղի բանակը հաջողությամբ է դիմադրում։ Надо по ходу войны Պատերազմի ընթացքում անհրաժեշտ է վերազինվել, հակառակորդին հակազդելու հնարավորություններ ստեղծել։ Կարծում եմ, դեռ 1-2 շաբաթ դիմանալ է պետք։ Հայկ Սահակյան, Սուսան Նահովանիսյան, Երկիրն այսօր։